Ողջույն բոլորին, ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ ինձ մոտ բոլոր ալիքներով սկսվում է խաղարկություն, մեկ ամսյա։ Այսինքն, ամեն ամսվա ավարտին կնայեմ, թե ով է թոփ մեկնաբանություններ գրողները, և ըստ իրենց կկատարվի խաղարկություն։ Ովքեր որ շատ են գրում մեկնաբանություններ, ծրագիրը ցույց է տալիս, թե ովքեր են այդ մարդիկ։ Ես կընտրեմ իրենց, և մենք միասին կանցկացնենք խաղարկություն։ Ով որ կհաղթի, ապա ուղիղ միացմամբ կմիանա ինձ հետ և կարող է ուղղել իր հարցը։ Մեկ հարց կապված աստղաբանության հետ, թվագիտության, հրեշտակների մասին, նաև քարտերով, եթե հարցեր ունի քարտերով, տան կահույքի դասավորման հետ կապված, հիվանդության նույնպես, բայց միայն հղիության հետ կապված հարցեր հարկավոր չէ։ Այդ հարցին ուղիղ եթերում չեմ կարող պատասխանել։ Արդեն իսկ կսկսվի խաղարկությունը հենց հոկտեմբերի ավարտին։ Ամեն ամսվա ավարտին կնայենք անցյալ ամսվա բոլոր մեկնաբանություններ գրողներին։ Միասին կընտրենք իրենց և արդեն կանցկացնենք խաղարկություն։ Միայն պարտադիր պայման է, որպիսի հաղթողը միանա ինձ հետ ուղիղ եթերում և ուղիղ եթերում հնչեցնի իր հարցը։ Եթե ցանկանաք, կարող եք չերևալ, կարող եք փակել էկրանը։ Այսքանը, եթե հարցեր կունենաք, կարող եք գրել։ Ձեզ բոլորիդ մաղթում եմ հաղթանակ։